Ալա Վերդուան կյուն գումարած 3-րդ տանկերության եթերում լուրերի թողարկման ժամն է, տաղավարում Վոլոդիա Հովսեփյանն է, բարի երեկո։ Հեռուստաընկերության աշխատանքին կարող եք հետևել Instagram-ի, Facebook-ի, Twitter-ի, YouTube-ի միջոցով, ինչպես նաև հեռուստաընկերության կայքեջում ու Radio Migi FM 102 և 5 հաճախականության եթերում։ Ժամը 2:20-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածի հայկական դիրքերի ուղությամբ։ Մարտական շփման գծում, մասնավորապես Սոտք Կուտական հատվածում, Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների ծառայության գիշերային դիտարկման և վերլուծության արդյունքում պարզվել է, որ նրանց ստորաբաժանումները հրադադարը խախտում են նախ կրակելով միմյանց, ապա հայկական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ Ադրբեջանի զինված ուժերը նախ ստեղծում է տպավորություն, որ հայկական կողմն է կրակում իր հենակետերի ուղությամբ, ապա սկսում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացել հայկական դիրքերի վրա, իբր ի պատասխան մեր դիրքերից բացված կրակի։ Պատերազմի վտանգն առկա է, Տավուշի մարզպետը հանձնաժողով է ստեղծել, գրել է լրագրող Ոսկան Սարգսյանը։ Նիկոլ Փաշինյանի հարսանիքի քավոր, Նիկոլ Փաշինյանի որոշումով 2021 թվականի ապրիլի 8-ին Տավուշի մարզպետ նշանակված Հայկ Ղալումյանը հոկտեմբերի 17-ին որոշում է ընդունել արտակարգ իրավիճակներում և ռազմական դրության ժամանակ Տավուշի մարզի տնտեսության օբյեկտների գործունեության կայունացման բարձրացման հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ։ Փաշինյանը Թվիտերի իրեջում գրել է, որ Ադրբեջանը Հայաստանին է վերագրում հրադադարի ռեժիմի սեփական խախտումները, հավելելով. «Ակնհայտ է, որ սա պատրվակ է Հայաստանի դեմ նոր ռազմական ագրեսիայի համար», գրել է Ոսկան Սարգսյանը։ Սիսիան համայնքի ավականու նիստը, որի օրակարգում համայնքապետի երթման արարողություններ այսօր հոկտեմբերի 18-ին քվորումի բացակայության պատճառով չի կայացել։ Քաղաքացիական պայմանագրից Արմեն Հակոբջանյանին արդեն երկրորդ անգամ չի հաջողվել երթվել և ստանձնել համայնքի ղեկավարի լիազորությունները, գրել է հրապարակը։ Նիստը վարողը հայտարարել է, որ տեղական ինքնակառավարման մասին օրենքը հնարավորություն է տալիս սպասել ևս 30 րոպե, որպեսզի նիստից բացակայող ավականու անդամները կարողանան ներկայանալ նիստին և քվորում ապահովել, սակայն կես ժամ անցել իրավազոր չլինելու պատճառով արտահերթ նիստը չի գումարվել։ Ավելի վաղ թերթը գրել էր, որ ավականու 21 անդամներից 11-ը մանդատները վայր դնելու մասին են հայտարարել, ու թեպետ ավականու Անդրանիկ նիստին ԿՊ-ին հաջողվել է գործարքի գնալ հանուն արդարության կուսակցության ավականիներից մեկի հետ, սակայն փաստացի քվորում չեն կարողացել ապահովել և Սիսիանում առաջիկայում արտահերթ ընտրություններ կլինեն։ Անկյուն գումարած 3-րդ տանկերության եթերում շարունակվում է լուրերի թողարկումը։ Խոսենք լոռու նորություններից։ Մարախուղ բարձրացավ, Կաճաճկուտը կորչում է լոռվա երեսից, չնայած գյուղացիներն ասում են քարտեզի ձայն ընդմիշտ է կորել, որովհետև վաղուց գյուղով հետաքրքրվողներ չկան։ Դալաքյանների ընտանիքը Պլեջի կրակի կողքին պատմել է իրենց առօրյայից, անելիքներից ու ապրելուց։ Գյուղը փողոց չունի, տրանսպորտ ու բուշկետ չկա։ «Թստսան փետա լավ չի վառում», կրակը խառնելով դժգոհում է Կաճաճկուտցի ազնիվն ու մաքրում կարտոֆիլը։ 60-ով են կարել, գդածգինը ազիս», ավելացնում է հյուրն ու գնում ազնիվենց տնից։ Պլեջի կարտոֆիլը լցնում է վարարանի երեսը։ «Գյուղում տրանսպորտ չկա, եթե պետք է այս երեխին դիֆտերիա տանելու 2000 դրամ տաքսին մինչև ակորի, տրանսպորտ չկա, ճամփա չկա, ջուրը մտածեք քաշեցին, կանալիզացիա չկա, ոչ մի բան չունենք»։ Ակորեցի ազնիվը հարս է եկել Կաճաճկուտցի դալաքյաններին, ու այսօր 9 թոռ ու 2 ծոր ունեն, շուտով 65 կդառնա ու կանցնի ծերության թոշակի։ Ապրում են Բաքում ցանածով, տղայի աշխատանքով ու ամուսնու 30,000 դրամ թոշակով։ «Կարտոշկեն ցանում ենք, թե մի տարի լումա, մի տարի չէ, իսկ ծորեն չկա, ծորեն չեն ցանում, մեր դաշտերում ծորեն չեն ցանում», անուրա Արնովի,
mi hat puțural iren carnu, mi șapat, și ora gnu. Anasun ba. Anasun unen king co unen. Mozi unen mi ciorsat. Hozer unen. Աշնանը գյուղում տաքորեր քիչ են լինում, կարկուտը ջարդմա ազիս, սաղվերը ածմ, խնձոր, մնձոր, ստարի կավոչ, դժգոհում է ազնիվի ամուսին Լադիմերը, օրվա վաստակածով յոլա են գնում, չեն դժգոհում, կրակը թեժլի, կարտոփն էլ պեչկի վրա շարած կարմրին տա ասում են, պլեջի համար 4 փայտ էր պետք, բայց վերջին օրերի անձրևը փայտը խոնավեցրել եմ. Մենք մեզանով ենք, ապրանքը պահում ենք. Մարախուղ բարձրացավ, կաճաճկուտը կորչում է լալվարի փեշերին, գյուղի տեղը գիտեցող չկա որդի, չանգնել որ կողմա, մինս մնուս տենը չենք, այսպես է անցնում կաճաճկուտցիների աշունը, ամռանը լավ է, օրը երկար, տաք, լալվարի դոշերին խոտը մարդաբոյ կանգնած. Լոբի, պամիդոր, բիբար, վարունգ, ամեն ինչ են օգ, կաղամբ. Հասցնում ա նորմալ։ Ամեն ինչն էլ հասցնում։ Գազարա, բազուկա։ Այ, բոբիկ ես դու սեկի։ Ջրի գործը ոնց է, բայց քան ջրելու բանի գործ։ Ինա, խմելու ջրով ջրում է։ Ժամով ա թե անդադ գալիս։ Հա, որվա կեսը, ստեղա կեսը ներքի տաղերում է։ Ես տարի հեռանակ չկա, շոքը ամեն ձերի խեղջացում։ Միրքը լավ չէ, լավ ամեն հետ լավ ունենեին կարակ։ Ինչ եք ծանում, ինչ եք մշակում դուք։ Դե լրիվ ճատը տեսակ, ինչ բան էր կացխում ենք էլ։ Ինչ գյուղում ինչ է լումա, մեր գյուղն էլ ուրիշ գյուղերը պեշտի որ ասենք ինչ որ ծիտրուսային մրքեր լի, խնձորը, էլ այլ խնձոր տանց։ Մենակ հարկվակելուցն են լավ ուրիշ հարցը մեզ հիշող չկա, ասում են կաճաճկուտցիները, անձրև եկավ գյուղի փողոցներում մարդ չես տեսնի, գյուղը ճանապարհ չունի, հողը փախչում է, սողանքային է, գյուղամիջում մի բարեկարգ կանգար կա, դաշտերում մի հին փափախ ավտոբուս, կանգառնում ա պետքը, որ էկող գնացող տրանսպորտ չկա, հրես սելավնել եկավ, սաղ սրբիլտի տանիլ, սա է մարախուղում կորչող կաճաճկուտի կյանքը։ Վոլոդիա Հովսեփյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Օձունում սուբվենցիոն ծրագրերի ֆոնդն է տարի 222 միլիոն դրամ է եղել աշխատանքների մի մասն ավարտվել է, մյուս մասը մինչև տարեվերջ կհասնի հանգրվանին։ Օձունի ղեկավար Արսեն Տիտանյանի պաշտոնավարման 5 տարին լրանում է մեկ ամսից և նա ավարտում է պաշտոնավարումը։ Գյուղում արված չարվածի ու անելիքների մասին է Լուսինե Փարսադանյանի ռեպորտաժը։ Ընթացքի մեջ են օձունում 2022 թվականի համար հաստատված սուբվենցիոն ծրագրերը։ Այս տարի կառավարություն համայնք համագործակցությամբ սկսվել են օձունի մարզարողջարանային կենտրոնի կառուցման երկրորդ փուլի աշխատանքները, որով կավարտվեն շենքի դրսի և ներսի հարդարման աշխատանքները ևս։ Ընդհանուր շինն աշխատանքները գնում են պլանավորված ժամանակացույցի միջև տարվա վերջ նախատեսված երկրորդ փուլի աշխատանքները ավարտենք։ Այս տարվա համար նաև ասֆալտապատում է նախատեսված, գյուղի տարբեր փողոցներում կնորոգվի շուրջ 1 կիլոմետր ճանապարհահատված։ Ծրագրի արժեքը մոտ 40 միլիոն դրամ է, որից 21 միլիոնը համայնքի ներդրումն է, մնացած մասը պետության։ Համայնքապետ Արսեն Տիտանյանի խոսքով 2022 թվականի սուբվենցիոն ծրագրերի մեջ ներառել են նաև վարչական բնակավայրերի ճանապարհների նորոգումը։ Պարզապես վարչական բնակավայրերում ճանապարհները նորոգում են տուֆի սալարկման մեթոդով։
Այս ծրագրին ուղվել է շուրջ 92 միլիոն դրամ, որից համայնքի բաժնամասը 41 միլիոն է։ Ծաթեր գյուղը ևս ընդգրկված է ծրագրում։ Այստեղ նորոգվող ճանապարհը 620 մետր է։ Աշխատանքները գրեթե ավարտված են։ Մյուս տարի նախատեսված է երկրորդ փողոցը 400 մետր գերեզմանների ճանապարհն է։ Քանի փողոց կա, որը պետք է արվի։ Դե երևի թե կարիքը համարյա բոլոր փողոցներն էլ ունեն կարիք, անմխիթարավիճակը փողոցների հիմնական, բայց հուսով եմ, որ 2-3 տարվա ընթացքում կվերջացնենք բոլորը։ Այս եղանակով ճանապարհաշինությունը գյուղում նորություն է, իսկ վարչական ղեկավարը դժգոհ չէ։ Շատ գոհ եմ ու շատ ամուր ալնեմ ու լավն ալնեմ, մենակ ես չեմ ասում գյուղից հետատենում են։ Ծաթերում սուբվենցիոն ծրագրով նախորդ տարի էլ իրականացրել են լուսավորության համակարգի ընդլայնման ծրագիր։ Ծաթերցիները թեպետ գոհ են իրականացվող աշխատանքներից, բայց մտքում կարևոր այլ խնդիրներ էլ ունեն, որ հրատապ լուծման են սպասում։ Դե եթե դաշտերի ոռոգման ջրի հարցն էլ կարենար, պետք է լուծի շատ լավ կլեր։ Ընդհանուր հաշվով օձունի սուբվենցիոն ծրագրերի այս տարվա գումարը կազմել է 222 միլիոն դրամ։ Համայնքապետ Արսեն Տիտանյանը վստահ է, որ կկարողանան ավարտին հասցնել բոլոր աշխատանքները։ Կարողացել են նաև հաջորդ տարվա սուբվենցիոն ծրագրերը հաստատել 250 միլիոն դրամի չափով։ Նոյեմբերի 9-ին լրանում է համայնքապետ Արսեն Տիտանյանի ղեկավարման 5 տարին, դրանից մեկ շաբաթ հետո նիստ կգումարեն և գործառույթը կհանձնվի հաջորդ ղեկավարին։ Հիմա ճիշտ դեռ չեմ էլ որոշել իմ զբաղմունքը, իմ անելիքը, բայց ես միշտ այդ կարծիքին եմ եղել, որ մի անգամ ընտրվել ես, մի անգամ էլ պետք է արդեն հեռանաս, որովհետև ինքը ընտրվողի պաշտոն է և դա միշտ եղել է իմ նաև աչքի առջև, որովհետև ես միշտ պատրաստ եմ եղել և աշխատելու և չընտրվելու դեպքում չաշխատելու։ Իսկ կարողացել է արդյոք հայրենիք յուղը դարձնել այնպիսին, ինչպիսին կուզեն արտեսնել, Արսեն Տիտանյանը պատասխանում է։ 4 անգամ ընտրվել եմ և բոլոր հնգամյա ծրագրերը, որը որ մենք ներկայացել ենք բնակչությանը, իրականացվել ենք բոլորը։ Չկա մի խոստում, չկա հնգամյա ծրագրի մի կետ, որ իրականացած չլինենք։ Այդ առումով ես դժգոհ չեմ։ Ինչևէ, հերթական խոշորացման արդյունքում արդեն միավորված օձունը միանում է Ալավերդի համայնքին։ Իսկ ինչ են մտածում օձունի ու տարածաշրջանի բնակիչները երկրորդ խոշորացման մասին, կփոխվի արդյոք իրենց ապրելու որակը, կարծիքները տարբեր են։ Ինձ համար քան էլ մեծ նշանակություն չունեցող բան է, որովհետև ոչ մեկն իմ փոխարեն չի աշխատելու։ Ես իմ աշխատանքը ինչին է պետք խոշորամ անրա։ Ոնց որ լավն էլ, եթե խոշորանա, ամեն ինչը ըստեղ կկենտրոնանան պետությունը։ Ու ամեն շինարարություն կսարքեն, գործարանի կսարքեն, բայց որ անհատներն էլ են այդ տնտեսությունին, նրանք չեն սարքեն, նրանք կարում են թլանել։ Երկերը լավն էլ, բացառն էլ, հարամություն չի անի, հարամություն չի անի, չի թլանի, մեկ կապրի։ Ասեմ ինչ կուզեմ, կուզեմ, որ այս ճանապարհները վերանորոգվեն, այս նեղ մնացած փողոցները լուսավորվեն, այնքան քարուքանդ փողոցներ ունեն, որ մեքենաներն ասես լրիվ ջարդվում են։ Աշխարհը խաղալի, մեր զինվորը կա մեր տուն։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում շարունակում ենք լուրերի թողարկումը, հիշեցնեմ, որ մեր աշխատանքին կարող եք հետևել հեռուստաընկերության YouTube-ի, Instagram-ի, Facebook-ի, Twitter-ի, ինչպես նաև Kaikage-ի միջոցով, նաև Ռադիոմիգի FM 102 և 5 հաճախականության եթերում։Ինչու են այգեհատցիներին, իկեհատցիներին քարերից թռչող ասում, Մանանա Վարոսյանն է այգեհատում տնետում գնացել, իմացել գյուղի մեծերի, հայտնիների, ավանդապատումների մասին։ Գյուղի կյանքը վավերագրողները գործընկերոջս այնպիսի մանրամասներ են հայտնել, որ սերունդների համար այս պատմությունը փաստերի մի ամբողջ հանրագիտարան է։ Այգեհատցիներին քարից թռչող են անվանել, քանի որ գյուղը լորվա անդնդախոր ձորի քարափի եզրին է, և հետևաբար դժբախտ դեպքեր շատ են եղել։ Այսպես պատմում են գյուղի ներկայիս սերունդները, սակայն պատմությունը այլ է, և գնում հասնում է հեռավոր այն ժամանակներ, երբ անտերության շունչն էր ամենից, երբ վրացա թագավորները չէին կարողանում պաշտպանել լոռին, երբ ավերի ու թալանի պատճառով ամեն մարդ պիտի իր գլուխը պահեր, իր ու հարազատների, համագյուղացիների պատիվը փրկեր։ Պատմությունը պատմում է, որ լորվա քաջերից է եղել
Arsen Shahverdov-ը եւ տուն կառուցելու ժամանակ երեխան վազելով գալիս ասում է, որ թշնամին ձորից կածանով բարձանում է դեպի գյուղ։ Արագ-արագ կնոջ եւ երեխաներին ասում է բարձացեք դեպի արդվու կողմեր անտառում թաքնվեք, իսկ ինքը հրացանը վերցնում գնում է միայնակ կանգնում է այդ կածանի գլխին, քարապի գլխին եւ սկսում է կրակել։ Լեզգիների ջոկատի գրեթե բոլոր անդամներին կարողանում է կրակով սպանել, սակայն իր վերջին վառոդը վերջանում է եւ կածանով վերև է բարձանում մի աժդահա լեզգին, որը այդ լեզգիների ջոկատի հրամանատարն էր։ Եվ տեսնելով, որ այլևս ձեռնամարտով էլ չի կարողնա նրան հաղթահարել այդ աժդահա լեզգուն, Արսենը փաթաթվում է նրան, ոտքերով իրեն հրում է քարապից եւ այդ աժդահա այդ թշնամու հետ նետվում է, ընկնում է ձորը, այդպիսով ոչնչացնում է վերջին լեզգուն, ու դրանից հետո են ասում այգեհացիներին քարից թռչոներ։ Գյուղի ԻԿՀ-ի եւ ներկայիս այգեհատ անվանումները կապված են գյուղի շրջակայքի երբեմնի մեծականակ այգիների հետ, որոնք հետագայում հատվել են։ Խորհրդային տարիներին գյուղը վերանվանվել է բոլշևիկյան ականավոր գործիչ Դանուշ Շահվերդյանի անվամբ։ Չնայած Դանուշ Շահվերդյանը կրթություն էր ստացել Մղարթեցի կալվածատեր Մոսինով Վասիլի փողերով, բայց հեղափոխական գործունեության ընթացքում պայքարում էր հենց մեծահարուստների դեմ։ Դանուշի հայրը պարտք է վերցնում Մղարթ գյուղի Մոսնանց Վասիլից, որը մեծահարուստ մարդ էր, ժամանակին Մովրով էր աշխատել, միջոցներ էր կուտակել, բավականին մեծահարուստ էր, եւ պարտք էր վերցրել, որպեսզի Դանուշ Շահվերդյանը դպրոցում սովորի, Ներսիսյան դպրոցում, ասելով, որ տահասկավարտի կտամ։ Սակայն մի օր Մոսնանց Վասիլը լուր է տալիս Դանուշ Շահվերդյանի հորը, թե պարտքը շտաբ բեր, ինձ գումար է պետք, շտաբ բեր։ Դանուշի հայրն էլ փող չունենում, ուրեմն հավաքում է տան ունեցած պղնձեղեն, իսկ այն ժամանակներում ամենաթանկ բանը տանը համարվում էր դա, հավաքում է այդ ամեն ինչը եւ կամոդներ, պահարաններ, չգիտեմ ինչեր, տաշտեր, ինչ որ տանը կա, սայլին բարձում գնում է Մղարթ։ Առավոտյան Վասիլը դուրս է գալիս պատշգամբ, տեսնում է սայլը կանգնած մեջին, ասում է, «Ես ինչ ա, ես ինչի՞ համար ես այս ամեն ինչ վել»։ Ասում է, «Աղա, դե ինչ անեմ, գումար չունենք, այսքանը բերեցի պարտքի մի մասը տամ, մինչև տեսնենք ինչ անում»։ Ասում է, «Տղեց չավարտեց»։ Ասում է, «Չէ»։ Ասում է, «Դելս ինչ եմ ասում, այս ամեն ինչը քշի ետ տար, տղեդ կավարտի, կաշխատի, պարտքս կամած-կամած կտաս, խոտունը դատարկել ես բերել ես, որ ինչ անեմ»։ Եվ պատմում են հետագայում, երբ որ 20-ական թվականներին Դանուշ Շահվերդյան հետո կարիերա արեց Հայաստանի ժողովրդական խորհրդի անդամներ, ասենք մինիստրների սովետի, եւ առաջին կարծեմ գյուղատնտեսության նախարարն էր։ Եվ երբ 20-ական թվականին սկսում են մեծահարուստներին հալածել, Դանուշ Շահվերդյանը կարողանում է այնպես անել, որ օրինակ դսեղի եւ այլ գյուղերի մեծահարուստներին Սիբիր են աքսորում, իսկ Մոսնանց Վասիլին ընդհանրապես Մղարթից աքսորում են Կողես, իր ձմեռանոցն անդեղելում, որոնք եւ դատն էնպես նանում, որ ինքը Կողեսից իրանք ունի Մղարթ գալ, եւ ամեն օր Մղարթից նրան ուտելիք են տալի, այնտեղ էլ մահացավ, այսինքն չաքսորվեց Սիբիր։ Մարտը իր շնորհակալությունը կարողացել է այդ կերպ հայտնել։ Գյուղի բնակչության գերակշիռ մասը Շահվերդյան իշխանական տոհմի սերունդներն են։ Տարբեր աղբյուրներում տարբեր կերպ է նշվում այս տոհմի ազնվական կոչում ստանալու փաստը։ Մի դեպքում Շահաբասն է այն շնորհել տեղական քեթխուդաներին Թուրքիայից դեպի Շահական Պարսկաստան թեքելու համար։ Սակայն կա նաև մեկ այլ պատմություն, որ ավելի շատ լեգենդի է նման։ Աբաս անունով այգեհացի մի մարդ իր գրագիտության եւ խելքի համար արժանանում է Երևանի խանի համակրանքի, եւ նրան վերցնում է իր մոտ որպես գրագիր եւ պատասխանատու իր գրասենյակին։ Շատ երկար տարիներ այդ Աբասն աշխատելուց հետո արդեն երկրորդ ծերանում է զգում, այլևս չի կարող աշխատել, խանին խնդրում է, որ իրեն ազատի այդ գրագրի պարտականությունից։ Խանն ասում է, ափսոսում է, որ նա պիտի հեռանա, ասում է, բայց գտիր քեզ փոխարինող մի ուրիշ մարդու։ Աբասը իրենց հարևան Արդևի գյուղից Քալանթարովին է գտնում, Մելիք Քալանթարյանին, և տանում է շահին, ներկայացնում է, շահը նրան վերցնում որպես իր գրագիր։ Սակայն այս Մելիք Քալանթարյան այնպիսի պարհակներ ու մուրհակներ, այնպիսի հարկեր է սահմանում, որ այգեհատ գյուղը գրեթե դատարկվում է և աղքատության շեմին է հասնում, և այս Աբասը որոշում է գնալ հանդիպել խանին և ներկայացնել նրան վիճակը, բայց Մելիք Քալանթարյան այնպիսի իրավիճակ է ստացվում, որ նա չկարողանա խանին հանդիպել, սակայն մահմեդական ձկնորսները իրեն ասում են, «Արի գետի ափին նստի, շահը ամեն կիրակի ձկնորսությամբ է գալիս իր ծառաների հետ, որոնք ձուկ են բռնում, գետի ափին սեղան են փռում, քեֆ են անում, և կհանդիպես այնտեղ»։ Այդպես էլ լինում է, Աբասը հանդիպում է և խանին ներկայացնում է այս պատմությունը։ Խանը շատ է բարկանում Մելիք Քալանթարյանի վրա, լողացնել է տալիս Աբասին, նոր գեղեցիկ զգեստներ է հագցնում, այդ գիշեր վախից Մելիք Քալանթարյանը մահանում է։ Հաջորդ օրը խանը
Abasin aznavakani titros e talis, ishanakan titros e talis, ev kochum e Shahverdian, asinke Shahi tavats. Kochum ait orvanits Shahverdianere kochum en Shahverdianer voronk ait gyughi himnakan aznavakaner. Sakayn ardvum ka naev mek ayl aznavakanakan entanik Zavarianere kam Zavrievnere. Ինչևէ գյուղի պատմությունը սերտորեն առնչվում է Լորվակ հաջերի քաջագործությունների հետ։ Այստեղ են սկզբում ապրել ու հիմնավորվել Լորվակ հաջեր ջիլավը, պետոն, որոնք հենց այստեղ են իրականացրել իրենց քաջագործությունները։ Շահվերդյանների ազնվական տոհմի ներկայացուցիչն է, կրծքավանդակին նժդեհի պատկերով, ինչպես ինքն է ասում, Շահվերդյան Մարտուն Հարությունի, երդվյալ աթեիստ, այսպես է ներկայացնում իրեն։ Իսկ ինչու նժդեհյան հանդերձանքով։ Իմ թոռնիկյանունն էլ անժդեհ է, որպես գաղափարախոսություն կցանկանայի, որ ալներ մեր դպրոցներում դրա համար, որպես մեծ պարապետ, մեծ հայրենասեր, նշտեղ, բարերով ես չեմ կանային բարերով ասեմ իր նշտեղը, համախմբող։ Զավարյաններ, Մաթոսյաններ և Շահվերդյաններ, ահա այս երեք ազգանուններն են գերակշռում գյուղում, գյուղը հայտնի քաղաքական գործիչներ է տվել, միմյանց թշնամի կուսակցությունների լիդերներ, ասել կուզի հակասական կոնտրաստների գյուղ։ Մարտուն Շահվերդյանը հպարտանում է իր բոլշևիկ ազգականով, Դանուշ Շահվերդյանով, ով ժամանակին կազմակերպում էր հայրենադարձությունը, ասում է մեր զրուցակիցը։ Մենք չենք ունենա կոմիտասիացիոն, եթե չլիներ Դանիել Շահվերդյանը, որը իր կյանքով հատուցեց, որովհետև վերեց կոմիտասի աճյունը։ Չի կարելի ասել, թե այգեհատը սպառել է իր գործիչածին կարողությունները։ Ըստ մեր զրուցակցի, այսօրվա սերունդների մասին դեռ պետք է լսենք հետագայում։ Մեր գյուղում կան լավ երիտասարդներ, որ իրենց գործով են զբաղվում, գործունատղերք, որ մի քիչ աջակցություն ունենան պետության կողմից, ավելի լավ կլինի։ Ող ավելի շատ կմշակեն, լավ կմշակեն։ Գյուղը դատարկվել է, գործ ու անելիք չկա։ Գյուղի հոգսերով չեն ապրում, մոռանալով այն փաստը, եթե գյուղը չապրի, քաղաքը ևս չի ապրի։ Ընդրությունից ընդրություն են գալի ժողովրդի հետ շփվում։ Ոչ մեկը գյուղի հոգսերով չի հետաքրքրվում։ Ազնվականների գյուղ այգեհատը ԻԿՀ-ն այսօր թերևս տերացել է։ Փակ դռներ շատ կան։ Գյուղամիջում անգամ, ինչպես սովորաբար բոլոր գյուղերում է լինում, չհանդիպում Վերջին նորություններով դանդաղ փլվում է գյուղի երբեմնի մեծահարուսների տունը, որտեղ հանգրվանել է Թումանյանը, այլև այլ մեծահարուսներ ու անվանի թիֆլիսցիներ։ Իդեպ այգեհացի կամ ԻԿՀ-ցի էր նաև մեծ լորեցու հառաչանքի ծերունին, ԻԿՀ-ցի Ղոխի պապը, ով իր եղբայրների Թաթուլի Աբասի հետ ԻԿՀ-տ էր եկել Արցախի Շոշ գյուղից։ Ղոխի պապը գյուղի հիմնադիրներից էր և կյանքի վերջին տարիներին Լորվա ձորում այգեպանություն էր անում։ Մանանավարոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Միքայել Արամյանցի ամառանոցը պատմական կառույց է, որը ցավոք տարիներ առաջ սեփականաշնորվել է Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի հետ միասին։ 2016 թվականին վարչապետ Կարեն Կարապետյանի ղեկավարման տարիներին ամառանոցն ընդգրկվել է պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցանկում և ստացել պատմամշակութային հուշարձանի կարգավիճակ։ 2017 թվականին Կարեն Կարապետյանը Աղթալայում հայտարարել էր, որ Արամյանցի ամառանոցը նորոգելու համար Տաշիր բարեգործական հիմնադրամի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել, բայց այդ ծրագրերը կյանքի չեն կոչվել և այսօր էլ ամառանոցի շենքը վտանգված է։ Այնուամենայնիվ վերջին ամիսներին վճարովի բացվել է հյուրերի համար, Մերի Կոլոլյանն է պատմում։ Ասում են Արամյանցի դղյակը լեցուն է առեղծվածներով, դղյակի շուրջ հյուսվել են լեգենդներ, միֆեր։ Ժողովրդական ավանդազրույցներից ամենահայտնին պատմում է, որ Լենք Թեմուրը տարածաշրջանի արշավի ժամանակ նորահարսներին տարել է դղյակի տարածք և ովքեր չեն հնազանդվել իր կամքին, սպանվել կամ նետվել են ժայռից, և ասում են, մինչ այսօր նրանց հոգիները պտտվում են դղյակի տարածքում։ Իրականությունն այլ է, հայտնի է, որ Լենք Թեմուրի արշավանքը տարածաշրջան 13-րդ դարին է թվագրվում, իսկ Արամյանցի շվեցարական ոճով 17 սենյակ ունեցող ամառանոցը կառուցվել է միայն 20-րդ դարում։ Գրեթե 110-ամյա ամառանոցը Վանաձորի Թայիրովների ներկայիս գուգարած թեմի առաջնորդանիստի շենքից բացի Հայաստանում պահպանված քիչ նմանատիպ կառույցներից է։ 898 թվականին Միքայել Արամյանցը Վրաց իշխան Բարաթովից ձեռք է բերում Աղթալայի կալվածքը։ Եվ քանի որ հաճախակի լինում է Շվեյցարիայում, ինքը շատ էր հավանում շվեյցարական ճարտարապետությունը, այնտեղ հանգստանալու տարիներին մի դղյակ է տեսնում։
շատ է հավանում եւ ցանկանում է, որպիսի այդ դղյակի նմանությամբ ինքը ունենա այստեղ, այս կալվածքում։ Հետևաբար վիրահայ ճարտարապետ Բուզողլուն գործուղում է Շվեցարիա, որն արդեն տեղում ուսումնասիրության է ենթարկում շվեցարական ճարտարապետությունը, տեղում նախագծում է այս դղյակի նախագիծը եւ արդեն վերադառնալով սկսվում է շինարարությունը։ Վանուհի Նախթալայի բնակիչ է, ով ուսումնասիրել է ընտանիքի ու այս ամառանոցի պատմությունը եւ իր հանգստյան օրերին հյուրերի հետ իր գիտելիքներով է կիսվում։ Արդեն 4 ամիս է Արամյանցի կալվածքի դռները բաց են եւ այն արդեն դարձել է մարզի զբոսաշրջային երթուղու ցանկալի վայրերից մեկը։ Մեր այցելուների մոտ հաճախակի հարց է առաջանում. Ինչու շվեցարական ճարտարապետությունը այս տեսքով է։ Բնականաբար դա ունի իր բացատրությունը, քանի որ Շվեցարիան տեղակայված է Ալպյան գոտում, իսկ Ալպերում գիտենք հաճախակի ձյուն է գալիս, հետևաբար այս տեսքով, որպիսի ձյան ծանրությունից տանիքը չճկվի։ Ենթադրվում է, որ Հայաստանում թենիսի առաջին խաղահրապարակը հենց այստեղ է կառուցվել։ Դղյակի ու կալվածքի ոճը պատմում է ազնվական ընտանիքի նիստ ու կացի մասին եւ անհերքելի է թիֆլիսյան կոլորիտը։ Արդեն հասցվել է նաեւ լեգենդներ պատմվել այս շենքի մասին, որի իբր թե այստեղ է գրվել Հայաստանի առաջին հանրապետության մասին հռչակագիրը, որն իհարկե զբոսաշրջային գրավչությունն ավելացնելու համար է եւ չի համապատասխանում իրականությանը, սակայն իրական է, որ Արամյանցի ամառանոցը եղել է մտավորականության սիրելի հանգստավայրը։ Ես կուզեի որոշակի անուններ բարձրաձայնել հյուրերից, այդ թվում Հովհաննես Թումանյանը, Ալեքսանդր Շիրվանզադեն, Խրիմյան Հայրիկը, Ալեքսանդր Մանթաշյանցը, Նիկողայոս Մարը, Ֆյոդոր Շալյապինը եւ շատ-շատերը։ Այստեղ գրական մշակութային երեկոներ են կազմակերպել։ Արամյանցը որսի սիրահար էր, իսկ կալվածքի տարածքը բավականին մեծ էր եւ հնարավորություն էր տալիս նաեւ կալվածքում որսորդություն կազմակերպել։ Արամյանցի կալվածքի այցեքարտը 100-ից ավելի նոճիներն են, որոնք ըստ ավանդազրույցի Արամյանցն իր հետ Շվեցարիայից է բերել՝ մեկ նոճիի համար վճարելով 1 ոսկի։ Իրականում այդ ծառերը պատվիրել եւ Եվրոպայից այստեղ է բերել նրա եղբոր որդին, ով Միքայել Արամյանցի փողերով Իտալիայում գյուղատնտեսություն էր սովորում Ռոմի համալսարանում, ապա հոր եղբոր կողմից նշանակվել Արամյանցի կալվածքների գյուղատնտես։ Վերջինս նույն նոճիները տնկել է նաև Արցախի իրենց հայրենի գյուղում։ Իդեպ Արամյանցի եղբոր տղան խորհրդային կարգերի հաստատումից հետո բռնաճնշումներից խուսափելու նպատակով հեռանում է Արցախ եւ նա է դարձել Արցախում խաղողագործության ու գինեգործության հիմնադիրը։ Իշնորհիվ այս ծառերի, կիպարիսների, տարածքը խորհրդային տարիներին ծառայել է որպես հակատուբերկուլյոզային առողջարան։ Կիպարիսների հետ կապված նոր նախաձեռնություն ունենք, հյուրեր ենք ունեցել, որոնք ցանկություն են ունեցել իրենց ներդրումը ունենալ Աղթալայի կալվածքում, հետևաբար որպիսի այդ ներդրումները տեսանելի լինեն հենց ներդրողների համար, որոշել ենք այդ գումարներով ձեռք բերել նոր կիպարիսներ, արդեն ձեռք ենք բերել եւ այս ընթացքում պիտի իրականացնենք անվանական ծառատունք։ 1918 թվականին վրացական զորքերը ներխուժում են կալվածքի տարածք, ամբողջությամբ թալանում ու նեզրկում Արամյանցին։ 1921 թվականին կալվածքի տարածքում հիմնվում է կոմունիստական գյուղատնտեսական արտել, որի շնողեցի ղեկավարներն ամբողջությամբ թալանում են գյուղ գործիքները, անասունները, սերմացուն եւ այլն։ Հայաստանում խորհրդային կարգերի հաստատումից հետո Արամյանցի նաև թիֆլիսյան սեփականություններն են ազգայնացվում։ Զրկվելով հարստությունից ու դիրքից, 1924 թվականին նա մահանում է սովի ու աղքատության մեջ։ Մեծանուն հայը մնում է նաև առանց գերեզման։ Մի մարդ, որն ամբողջ կյանքում ստեղծել էր, արարել էր, նվիրել էր, օգնել էր եւ թիֆլիսցիների սերը ընդգծելու համար այսպիսի մի պատմություն կա, որ ասում է, եւ որ Միքայել Արամյանցը հիվանդանում էր իր սեփական տան հարակից փողոցում, հարդ էին փռում, որպիսի անվակարքերի անիվների ձայնը չխանգարեր հիվանդ տան տիրոջ հանգիստը։ Ժամանակն ու բնական պրոցեսներն իհարկե իրենց հետքն են թողել կալվածքի տարածքի ու հատկապես ամառանոցի վրա։ Շենքը վաղուց արդեն վթարային է եւ անվտանգության նկատառումներից ելնելով այցելուներին հասանելի է միայն ամառանոցի տարածքը։ Մուտքը շենք արգելված է։ Թեև 2019 թվականին կառավարության որոշմամբ կառույցը ստացել է պատմամշակութային հուշարձանի կարգավիճակ, բայց շարունակում է անտեսված մնալ պետության կողմից։ Ինչպես շատ հարյուրավոր, հազարավոր պատմական հուշարձաններ, Արամյանցի մենապունն էլ գտնվում է անմաղթալ վիճակում։ Ես բառացի նույնիսկ կարամ ասեմ վարչապետ Կարեն Կարապետյանի խոսքը, որ ասաց, սա մեզ համար լավ ֆիշկա է,
կթվար, որ դրանից հետո պետք է այդ շենքը կառուցվեր, այդ տունը հիմնովին նորոգվեր, բայց ցավոք սրտի Կարեն Կարապետյանը երկար չմնաց իր կոստում, եւ այդպես էլ այդ հետագա անելիքները մնաց թղթի վրա չարվեց դա. Իհարկե, սանով մենք ոչ միայն տանը կյանք կտայինք, նաև Արամյանցի անունն էլ կյանք կտայինք. Պատմաբանը ցույց է տալիս 11-րդ դասարանի դասագիրքը, որտեղ Արամյանցը ներկայացված է ոչ միայն որպես հայտնի նավթարդյունահանող, այլև մեծանուն բարերար։ Ու ցավով հավելում, որ տարածաշրջանում մեծ բարերարի չունի որևէ արձան կամ որևէ հուշակոթող, իսկ մենատունն ու կալվածքն այդ վիճակում է։ Սա նշանակում է, որ մենք չգիտենք գնահատել այն, ինչ ունենք, հետևաբար դատապարտված ենք կորցնել, ասում է պատմաբանը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Եղանակի մասին. Հոկտեմբերի 19-ին և 20-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հոկտեմբերի 20-ի գիշերը շրջանների զգալի մասում տեղումներ կլինեն։ Ամսի 21-ին և 22-ին ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 նիշով։ Ալավերդիում այս գիշեր սպասվում է պլյուս 9, ցերեկը մինչև 17, Վանաձորում պլյուս 5 կլինի, ցերեկը կհասնի 19-ի։ Դսեղում չորեքշաբթի գիշերը պլյուս 7, ցերեկը 17 կլինի, Օձունում սպասվում է 7, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Ձեր գովազդն ու հայտարարությունները կարող եք տեղադրել մեր ռադիո և հեռուստաեթերներում զանգելով 055-484-787 և 060-733-211 հեռախոսահամարներով։ Հիշեցնեմ, որ մեր թողարկումներին կարող եք հետևել հեռուստաընկերության կայքեջի, YouTube-ի, Instagram-ի, Twitter-ի, Facebook-ի միջոցով, ինչպես նաև Ռադիո Միգի FM 102 և 5 հաճախականության եթերում։ Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության լուրերի թողարկումն ավարտվեց, տաղավարում Վոլոդիա Հովսեփյանն էր, խաղաղություն։